Արադ Միրզոյանը այն մարդկանցից մեկն է, ով արցունքը աչքերին է դիմավորել կամ ընդունել կամ չեն ընդունել այս ամեն ինչ, այս որոշումը։ Մեր քաղաքական թիմում տենց մարդ չկա, որ արտասվելով չի ընդունել ես ամեն ինչ, ու ինչ որ ստահակներ հարձակվում են Արարատ Միրզոյանի վրա ու իր երեխայի վրա։ Ես չեմ ուզում ասեմ ազգային ժողովի նախագահի վրա, կապ չունի կարգավիճակը, ինչ որ ստահակ որը երևի վերջին երկու տարվա մեջ մարծեցելու հագուրդը չէր կարողացել բավարարել։ Հարցակվում է այդ մարդու վրա ու մտածում է մարսելույա, բացառված է։ Ես բոլոր են քաղաքացիներին, ովքեր հասկանում են, թե ինչ է կատարվում, ես իրենց կոչ եմ անում պատրաստվել վրեժի։ Պատրաստվել վրեժի։ Այս կոռուպցիոներ օլիգարխ ստահակներին, այո, մենք ճիշտ չենք վարվել։ Այս երկիրը թալանածներին, զինվորի հացը գողացածներին, զինվորի զենքը գողացածներին, քաղաքացու արժանապատվությունը գողացածների նկատմամբ մենք ճիշտ չենք վարվել, այո, ես ներողություն եմ խնդրում դրա համար այդ տականքներին եւ բոլոր են քաղաքացիներին, ովքեր հասկանում են ինչի մասին է խոսքը, ես կոչ եմ անում պատրաստվել վրեժի։ Որովհետեւ այո, մեր զինվորների վրեժը մենք դրանցից պիտի հանենք։ Մեր հայրենիքի կորսված հայրենիքի վրեժը մենք դրանցից պետք է հանենք։ Այդ հանրապետական, այդ բհկական թալանչիներին, այդ հայրենիքի դասալիքին, որ դիրքը թողել փախելա, դիրքը թողել փախելա դասալքության համար պետքա դատվի։ Դասալքության համար պետքա դատվի։ Այսօր մտնում են մարսպետարաններ, այդ պղնձամոլիբդենային կոմբինատի ես իմ ովքեր, որ ես երկիրը թալանել են, ազգային հարստությունը թալանել են, մտածում են իրան ժամանակը եկելա, իրան ժամանակը չի գալու, եկելա քաղաքացու վրեժի ժամանակը, քաղաքացու վրեժի ժամանակը։ Այդ հայրենիք ծախողները մտածում են, որ կարան հայրենիքի բեռը մեր վրա թողնեն, բացառված է, բացառված է։ Ես Հայաստանի բոլոր արժանապատիվ քաղաքացիներին կոչ եմ անում պատրաստ լինել, որ մենք գնալու ենք դրանց հետևից, այսօրվա դեբոշիրների հետևից, հատ-հատ եւ իրանց շեֆերի հետևից, դաշնակցության կոռուպցիոն հատվածի հետևից։ Ինչ եմ ասում կոռուպցիոն հատվածի, որովհետև այնտեղ մարդիկ կան, ինչքան էլ համաձայն չլինեմ, չեմ կարա ուրանամ ինչ որ բաներ։ Սա է մեր անելիք։ Ես մտածում եմ առաջկայում հանրահավաք
կազմակերպելու անհրաժեշտության մասին։ Հանրահավաք կազմակերպելու եւ մեր ասելիքը ասելու եւ շատ կոնկրետ անելիք անելու մասին։ Որև մեկ այդ հայրենիք ծախողները այդ ազատագրված տարածքները փողով ծախողները դրա առիթով իմիջալոց քրեական գործ կհարուցված հանկարծ չմտածեն թե այս բանի տակ ծխածած գույթի տակ հաջողելու են բացառված է ձեր դղյակները վերադարձվելու են ժողովրդին ձեր դղյակները իմիջիայլոց ասեմ էլ ասեմ ժողովուրդ ջան նեն չէլի որ մենք չենք զբաղվել հիմա այդ ապորինի գույքի բռնագանձման մասին օրենքը որով այդ ամբողջ ապորինի գույքը վերադարձվելու է սեպտեմբերի նոր ուժի մեջ մտավ ինչու այդքան ուժ որովհետև այդ Պոնես դրությունը տենց բանա, ժողովուրդ, մի ռոպեում հնարավոր չի լինում անել։ Եվ հիմա սկսելու աշխատել։ Եվ ես կոչ եմ անում բոլոր են քաղաքացիներին, ովքեր դատապարտում են այսօրվա դեբոշը, հրապարակային արտահայտվեք։ Մի վախեցեք, ժողովուրդ ջան, մի վախեցեք հրապարակային արտահայտվեք, որպեսզի մարդիկ տեսնեն, որ դուք եք ես երկրում տերը, այդ հանցագործ բանդաները չեն, օլիգարխների, մերձկուսակցական դասալիքների և կոռումպացված թափթփուկի։ Արտահայտեք ձեր կարծիք։ Էլ եմ ասում, մտնում են մարսպետարաններ, մեր մարսպետները դիսկերում կանգնած են թոքաբորբով ջոկատներով իսկ այս չախ տղեքը չեն գնում որ իրանց փոխարինեն այնտեղ ես ասախ պատմությունը ուրիշ բան հանկարծ չփնտրեք ու մեզ զորով տանում էինք արագության մեջ փախնում էին այդ դրանք առաջնագծերից Ձեզ հայտնի ընդիմադիրի նման։ Արդ Միրզոյանը փառք Աստծո ասում են, որ կյանքին վտանգ չի սպառնում, բայց հիմա վիրահատվում է։ Եվ խնդրում եմ նաև ձեր զորակցության խոսքերը ասեք։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահին, Հայաստանի Հանրապետության քաղաքացի, Արարատ Միրզոյանին ձեր զորակցությանը ասեք նրա ընտանիքին Արարատ ջան, Գոհար ջան, Արփի ջան, Սամվել ջան, գրկում եմ բոլորիդ եւ համբուրում եմ ամեն ինչ լավ առնելու չկասկածեք եւ չմտածեք դուխով ամենակարևորը լավ եղեք ժողովուրդ ջան շնորհակալ եմ որ հետևում եք ես այսպես մի քիչ անկանոն եմ սկսելու մտնել խոսել որովհետև շատ խոսելու բան կա լավ եղեք Արդ Միրզոյանը եւ մեր քաղաքական թիմի բազմաթիվ ներկայացուցիչներ արցունքներով արտասվելով են ես ամեն ինչ ընդունել բայց մեր կամքը ամուրը քարիցել մեր ոգին հանձնել չգիտի չկասկածեք լավ եղեք սիրում եմ բոլորիդ հպարտանում եմ բոլորովդ խոնարհվում եմ բոլորիդ առաջ
եւ ծնկի եմ գալիս մեր բոլոր նահատակների առաջ։ Իմի Չարլոս, եթե այսօրվա ջարդերին էմոցիայի տակ կամ որևէ ձևով մեր նահատակների ընտանիքի որևէ անդամ մասնակցելը, ես ոչ մի բան չունեմ ասելու, ես կարող եմ նրանցից մենակ ներողություն խնդրել և խոնարհվել նրանց առաջ, ծնկի գալ նրանց առաջ, անկախ նրանից, որ չեմ ընդունում, որ տենց ձեր պետք ռեակցիա տալ, ես նրանց առաջ խոնարհվում եմ և ծնկի եմ գալիս նրանց առաջ։ Սա մեր բոլորի համար դժվար ժամանակ է, բայց մենք ունենք այդքան ուժ, որ ուժեղացած դուրս գանք այս ամենին։